Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր օնլայն եղանակով տեսակապենք հաստատել ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Այվազյան, թերևս սկսենք նրանից, թե այժմ ինչ ներքաղաքական իրավիճակ է Ադրբեջանում։ Ադրբեջանում ներքաղաքական արտաքին քաղաքականը դժվար է իհարկե զատել, այս պարագայում պետք է դիտարկել նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների հետ կապված։ Դժգոհությունները Ալիևի ռեժիմի հետ մեծ են, իսկ Ադրբեջանի բազմազգ ժողովուրդը մեծ դժգոհություններ ունի Ալիևի ռեժիմի հետ, բայց այստեղ նաև պետք է սրացումները դիտարկենք։ Մի քանի դեպքեր Ալդամի մոտ, մեր ակնայի, պատմական ակնայի մոտ, Բերձորի շրջանում մի քանի դեպքերի մասով եթե խոսենք, փորձենք անդրադառնալ դրանով եւ գալ ձեր հարցին։ Տեսեք, ադրբեջանական այսպես կոչված զորքերը, ոստիկանությունը եւ այլն մի քանի հրացան բռնեց ռուսական զորքի մոտ, որը գալիս էր Ագդամով Արցախ, Բերձորով դեպարտը, որ կուրակցյան միջագետքը հայկական է, դե պարզա, բայց այդուամենայնիվ ու մեծ սկանդալ առաջացավ։ Ալիևի ընտանիքի հետ մեծ խնդիրներ կան, հիմա խոսակցություններ կան, որ իբրև թե իրենց բլոգերները, որոնք ծնկաչոք Ալիևից ներողություն են խնդրում, որ այդ բանը հնչեցնում են այն պարագայում, որ Ալիևի պատվերով են հնչեցնում այդ բաները, եւ ասում են, որ տեսեք, կամ պրովոկացիա պետք է լինի անդեմ ռեժիմի հյուսիսից կամ հարավից, այսինքն Պարսկաստանից կամ Ռուսաստանից, ու ասում են, դուք չպետք է մեզ անդիմությանը ձեք տակ, տենց են ասում, բայց բանը մնում է պարս, որ Ալիևյան ռեժիմը եւ ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ թշնամի է փնտրում ու գտնում է, որպեսզի երկարացնի իր գոյությունը։ Եվ հիմա ինչքան էլ չաղաչի այսպես կոչված ազգայնական ճակերտներով անդիմությունը, այդուամենայնիվ ներքին ուժերի հանդեպ չի լինելու ռեժիմի մեղմացում։ Այո, փորձում են ինչ-որ բան անեն, այո, փորձում են ինչ-որ բան ասեն, բայց բանը մնում է այն, որ Ալիևի ռեժիմը չի կարող երկարացնել իր գոյությունը, եթե չպայքարի ներքին թշնամուդեմ եւ արտաքին թշնամուդեմ, իսկ դա նրան գոյության գրավականն է, եւ ուրեմն տենց էլ պետք է լինի, այսինքն թող ոչ ոք չսպասի Ադրբեջանի ներսում կամ էլ Ադրբեջանից դուրս, որ Ադրբեջանը իր հրետորաբանությունը կամ քաղաքականությունը կփոխի։ Դե ես չեմ խոսում այն եվրոպական որոշ գործիչների մասին, որոնք գնացել են Ադրբեջան ու պատրաստ էին նացիստ Ալիևից մի քիչ նավթ ու գազ ստանալու մասին, այսքան դրանով պայմանավորվել են աչք փակել անդիմության վրա, ազգային թոքրամասնությունների վրա, բիրտ քաղաքականության այդ ռեժիմի։ Այո, փակել են աչքը, բայց երբ Եվրոպան չփակել աչքը, դա նրան էությունն է։ Պարոն Այվազյան, իսկ Ադրբեջանի այս ներքին ներքաղաքական, կարելի ասել վատ վիճակը, ինչքանով է ձեռնտու Հայաստանի Հանրապետության համար, նաև Արցախի համար։ Եթե կարողանանք այդ քարտը խաղարկենք, ինչպես դա արվել 92 թվականին, եթե կարողանանք խաղարկել այդ քարտը, ներքին պարակտությունը այսպես ձևակերպեմ, հա, եթե կարողանանք օգտագործել, կլինի դա։ Այն ժամանակ մենք դրա վրա չենք ազդել որևէ բանով, չենք ազդել, ուղղակի օգտվել ենք։ Հիմա դրա հնարավորությունը ու անհրաժեշտությունը գոյություն ունի։ Ադրբեջանում սարսափած են, որ գոյություն ունի արևմտահայության շարժումը և Թուրքիայում մասնավորապես, բայց Ադրբեջանում նույնպես
որովհետև մտածում են, բա ինչ կարող է լինել արևելահայության հետ, Քուրարաքսյան միջագետքի բնիկների հետ, որոնք նույնպես պահանջատեր են իրենց հողերի։ Երբ որ ես խոսում եմ Քուրարաքսյան միջագետքի մասին, մենք խոսում ենք նաև այսպես կոչված շակերտավոր Ղարաբաղի մասին, իրականության մեջ Ութիկի ու Արցախի մասին, ամբողջությամբ, ամբողջությամբ, եւ նաև Քուրից հյուսիս տարածքների մասին, որտեղ նաև այսպես կոչված ազգային փոքրամասնությունները մեզ են հետևում մինչև հիմա, Թալիշների հետ վերջին միջադեպերը Լենքորանում, եւ այլն։ Դա գույություն ունի ադրբեջանական քարոզչության պարագայում, դրան հետևելը շատ դժվար է, շատ դժվար է, որովհետեւ Հյուսիսային Կորեան, ինչպես ես ժամանակին ասացի, դա դեմոկրատական պետություն է համեմատ Ադրբեջանի, բայց դա կա, նրանք հետևում են մեզ, փորձում են հետևել, եւ կարծում եմ, որ մենք կարող ենք օգտվել, իհարկե, ոչ միայն կարող ենք, դա պարտադրանքն է։ Ասում եմ, հիշում եք, չէ, 92 թվականին, երբ որ ադրբեջանական զորքերը մոտենում էին Վանք գյուղին, մեր սրտին Արցախում, եւ արդեն այն ժամանակվա նախքին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 45%-ից ավելի օկուպացված էր Մարտակերտի շրջանը, որ չկար, Մարտակերտը չկար, որ հիմա նրանք կկլկլում են Ագդերե, Ագդերե չկա, Ագդերե ավելի վատ վիճակ էր այն ժամանակ, ավելի վատ վիճակ, եւ տեսել ենք ինչ ա եղել Գումետով գնդապետ, ու այն ժամանակ Աբուլֆազ Էլչիբի նախագահ, որ խոստանում էր Սևանի մեջ ոտքերը լվանալ, ինչով վերջացավ, որ նախագան հրամայեց իրեն գլխավոր շտաբին ռմբակոծել Գյանջայի Գանձակի կազարմաները, եւ պատասխանը եղավ, որ տանկերը գնացին դեպի Բաքու։ Հիմա էլ դա իրական է, հենց հիմա իրական է, որովհետեւ Իլխամ Ալիևն էլ անմահացու չէ, անմահացու չէ, ինչպես բոլորը, իսկ իր երկրում կառուցվածքը այդպեսին է, որ եթե հանկարծ իշխանական ներկայացուցիչների հետ ինչ որ բան պատահի, այնտեղ քաղաքացիական պատերազմը այդպեսի ուժով կբռնկվի, որ մենք պատկերացնենք միայն պատմաբանները, ռազմական փորձագետները եւ ով հետևել է դրան, կարող են պատկերացնել ինչի կբերի։ Թուրքիան էլ դրանից է վախենում, Ադրբեջանն էլ փորձում է մեզ ստիպել շուտ ինչ որ բան ստորագրենք, որովհետև գիտի, որ այսպես կոչված շակերտավոր պատերազմի հաղթանակը իրենց մոտ ժամանակավոր է, շատ քիչ ժամանակ ունենք, մանավանդ որ Պարսկաստանը ու Ռուսաստանը չեն ուզում թուրքական տարի ուժեղացումը Անդրկովկասում, հարավային Կովկասում։ Պարոն Այվազյան, թերևս անցում կատարենք Ադրբեջանի արտաքին քաղաքականությանը, այն ինչպիսի հարաբերություններ ունի այժմ նա Թուրքիայի հետ, քանի որ Թուրքիայի նախագահն էլ վերջին հարցազրույցներից մեկում ու անընդհատ նշեշտում է, որ մեկ ազգ են, երկու պետություն, եւ ցանկացած հարց, որը որ քննարկվում է Հայաստանի հետ, լինում է երրակող, իր մեջ ընդգրկելով նաեւ Ադրբեջանը։ Այ ինչպես եք սա մեկնաբանում դուք։ Դա նորություն չէ, որ Թուրքիայի արտգործնախարարը այդ Դավութողլուն, ով հայերին ցույց տվեց գայլի նշանը, չէ, համապատասխան, այդ անիծված նշանը ապրիլի 24-ին, եւ պետք է նաեւ մենք հայերս հիշենք ապրիլի 24-ը, եւ նաեւ իրենց մոտ, թուրքերի մոտ խորհրդանշական թվերը, օրինակի համար ապրիլի 24-ը, գիտեք ինչու, շատեր են ասել դրա մասին, ապրիլի 24-ին ընկավ Կոնստանտինոպոլը, բյուզանդական կայսրության մայրաքաղաքը, կիղտու թուրք նվաճողների ձեռքով, եւ դրանից հետո նաեւ ապրիլի 24-ը այդ պատահական համընկումը չէ, եւ այդ նշանները, եւ այդ վիդեոն, որ այդ տղան ինչեր է, որ հազար ներեգություն ֆրանսերինիս համար, որ տեսքից երևում էր, չէ՞, որ եկել է այստեղ թուրքական դրոշերով, բաներով,
բայց դեմքից երևում էր, որ ինքը Յանեչարի, Յանեչար կարճ ասած թուրքերը իրենց բռնապարել են մոտ 400 տարի առնվազն, ու եկել է Հայաստան, այսինքն իրեն մեջ թուրքականից ոչ մի բան չկա, մանկուրտ կոչված, խայտարակ պատկեր, եւ ոչ ոք չի նկարահանել, անձնագերը չի նայել։ Մենք հիշում ենք, որ Թուրքիայում նաև չի գրվում ազգությունը անձնագրի մեջ, բայց թվերով նշվում։ Այսինչ թիվ վերջում հայ, այսինչ թիվ վերջում հույն, ինչքան ուզում ես քեզ օտորի, իրենք գիտեն ով ես դու։ Եվ հիմա մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ Թուրքիան չի փոխել իր արտաքին քաղաքականությունը Հայաստանը նվաստացնելու, ոչնչացնելու ուղղությամբ։ Հիմա մենք տեսնում ենք, որ Թուրքիայի ղեկավարը կապի մեջ Ադրբեջանի ղեկավարի հետ, այո, տեսնում ենք, որ զանգել են ԱՄՆ-ի համապատասխան արտաքին գործերի մեր լեզվով թարգմանած ղեկավարը Թուրքիայի ու Ադրբեջանի ու Հայաստանի ղեկավարության հետ փորձում են կապ հաստատել ու ասում են, որ գնացեք դեպի խաղաղության դարաշրջան, բայց արդյոք խաղաղության դարաշրջանի արժեքը պետք է լինի արևմտահայության ճակատագիրը, արդյոք խաղաղության դարաշրջանի արդյունքը պետք է լինի արցախահայության ճակատագիրը։ Ես կարծում եմ, որ հայության ճնշող մեծամասնությունը ու որտեղ որ լինի, կասի այդ հարցին ոչ։ Հայության ճակատագրի վերաբերյալ, պարոն Այվազյան, վերջին իր հարցազրույցում Էրդողանը ասաց, որ հիշեցնենք, որ ավելի քան 100 000 հայ է ապրում իր Թուրքիայի տարածքում, նույն ինքը Արևմտյան Հայաստանի տարածքում նաև, և շատ-շատերը սպասում են իրենց քաղաքացիությանը, արդյոք սա սպառնալիք չէ։ Ինքը վաղուց սպառնում է, նախ եւ առաջ պետք է խոսենք դրա մասին, որ ինքը նկատի ունի առաջին երկեն ոչ թե ավելի քան 100 000 ավելի պակաս, մոտ 60 000 Հայաստանի քաղաքացիների մասին է խոսում, որ գնացել են խոպան Թուրքիա, դրա մասին է խոսում։ Իսկ ինչ վերաբերում է, որ ավելի քան 100 000 հայ է ապրում Թուրքիայի տարածքում, այդ լաս գիտեք չէ, վրացիների հարավ արևմտյան մասը, երբ որ խոսում ենք այդ Թայիպ Էրդողան, Ռեջեփ Էրդողանի մասին, պետք է հիշեն, որ թե ինչքան է հայ ապրել Օսմանյան կայսրության ժամանակահատվածում, հիմա մենք մեզ լավություն են արել, որ ասենք թե 100 000 հայ են թողել ընդդեմ մոտ 3 միլիոնից, եւ եթե համարենք նրանց ժառանգների արևմտահայության, այդ արդեն կլիներ 40 միլիոն, 40 միլիոն, ինչ անում ես, ասում է, բան 100 000 հայ են ապրում, բայց դուք չեք մտածում, ինչ եք կատարել այդ ժամանակահատվածում, կամ կարծում եք, որ բոլորի այս աշխարհում հիշողությունը այդքան կարճ է, ու չեն կարող ձեզ հիշեցնել ձեր հանցանքների մասին։ Այս ամենով հանդերձ, պարոն Այվազյան, ինչպիսին է միջազգային հանրության անդրադարձը Ադրբեջանին և իր կատարած գործողություններին։ Ահաբոր, խայտարակ, ահաբոր, խայտարակ, տեսել ենք, չէ, Ռուսուլա ֆոն դեր Լայն, թե չգիտեմ, գուցե սխալվում է, այդ ծեր կնոջը, որ եկել է Բաքվում ու ստորագրել է համապատասխան պայմանագիր վերջերս, գուցե սխալվում է, բայց հաստը մնում է այն, որ իրենք պատրաստ են Ռուսաստանի հետ հակամարտության մեջ, տարբեր կողմերի հակամարտության մեջ իրենց շահերի հաշվին սեղմեն Կովկասյան Հիտլերի ձեռքը, և սեղմում են առանց խորշելու, իմանալով, որ երկրում բանտարկյալներ կան, որ խոշտանգվում են միջնադարյան ձևերով, երկրում ներսի, էլ չեմ ասում հայ գերիների մասին, էլ չեմ ասում արցախյան պատերազմի վերաբերյալ, առաջին քրիստոնյա երկրի մասին ենք խոսում։ Պարոն Այվազյան, խոսենք նաև Ադրբեջանի կողմից իրականացվող մշակութային ցեղասպանության մասին և արդյոք դրա միջազգայնացման ուղված քայլեր են կատարվում Հայաստանի Հանրապետության կողմից։ Ադրբեջանը մեր կոնդի հարցով
այսպես կոչված շակերտավոր ադրբեջանական պատմամշակութային ժամարանգության դեմ, այսինքն մենք ենք իբրև թե պղծել, դա, տեսեք, դա իրականությունը տենց է, երբ որ սուտ է առաջ գալիս, ու դու դրա դրան չես պայքարում, վերջում մնում է այն ինչ, որ ունենք, եւ Ադրբեջանը անում է, վերջերս օրինակի համար Հեյդար Ալիևի իշխանության վերադառնալու օրը, ամս 15-ին նախորդ ամսվա, այնտեղ կազմակերպեցին մեր ծիծեռնավանք, Բերձորի շրջան, ինչ որ արարողություն, հերթական, ես չեմ ուզում երկար խոսել այդ արարողության մասին, բայց դա սրբապղծություն է, քրիստոնեական վանքի, ով աշխարհում դրա մասին խոսեց, ով Հայաստանում դրա մասին խոսեց, Հայաստանում դրա մասին խոսեց ձեր կոնարծարան հիմա, արիթը եղավ խոսեցինք, իսկ մնացածը ինչ ասեմ, ասեմ, թե արդյոք բավարար է պայքարը, բայց երբ էր բավարար, այդ ամբողջ 30 տարիների ընթացքում արդյոք մենք պայքարում ենք, մեր Արցախի համար, մեր Հայաստանի համար, վերջը վերջո տեսեք, հիմա կարող է Հայաստանի Հանրապետությունում, ուզում եմ ձեր եթերի միջոցով խնչեցնեմ, թրկության վիրավորելու համար դատարան նստեցնեմ, մի անգամից հարց եմ տվել եւ պատասխանում եմ, կարող է։ Պարոն Այվազյան, թերևս Ադրբեջանի ներքին և արտաքին քաղաքականության վերաբերյալ մոտ օրերս կրկին հարցազրույց կունենանք ձեզ հետ, շնորհակալություն այսօրվա մեր հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Կհանդիպենք։